այն, որ հիմա սահմանագծում է տեղի ունենում եւ շատ անօրինական սահակասում է եւ միջազգային պրակտիկային եւ մեր սահմանադրությանը, Նիկոլ Փաշինյանը ոնց որ սեփականատերը լինի մեր Հայաստանի, կարևորոշի որ կտոր հողը ում տա, ում չտա, եւ շատ կարեւոր է որ ժողովուրդը իր իրավունքների համար այստեղ կանգնած պայքարում է իր իրավունքների համար, այդ իրավունքները նաեւ ամբողջ Հայաստանի իրավունքներն են, բայց հիմա որոշակի մարդիկ սա պայքարում են դրա համար։ Գիտեք, փաստարկ է բերվում, որ եթե մենք չտանք այն, ինչ որ Ադրբեջանը համարում է Իրանը, ապա նա պատերազմ կսկսի։ Մի կողմից Հայաստանը հայտարարում է, որ ինքը ուզում է խաղաղության պայմանագիր կնքի, որպեսզի խաղաղ ապրի, բայց Ադրբեջանը լրիվ ուրիշ խնդիրների մասին է խոսում։ Ինքը խոսում է Հայաստանի մասին որպես արևմտյան Ադրբեջանի մասին։ Ինքը նպատակ ունի ամրապնդվի մեր անկլավներում, մեր բարձունքների վրա, որպեսզի հետո շարունակի իր ընթացքը։ Մենք ամեն մեր զիջումը բերում է պատերազմի վերսկսման ավելի մեծ հավանականության, քան չզիջել։ Չէ, անդառնալության կետը չի հատված, եթե ժողովուրդը միասնական որոշում է ընդունում, այդ որոշման դեմ շատ դժվար կլինի գնալ։ Ու անընդհատ այդ որ վախացնում են Ադրբեջանի պատերազմով, սա երկու հանգամանք կա, նախև առաջ Ադրբեջանին այս պահին միջազգային մտնոլորտ այնպիսին է, որ ինքը պատերազմ սկսել չի կարող, սա կապված է եւ նրա հետ, որ Արցախի տեղահանումը բնակչության բերեց միջազգային ինչ-որ մի կարծիքի, ագրեսիան, այն ինչ-որ կատարվում է Պաղեստինի Իսրայելում, հիմա բարենպաստ պայման չի իրան պատերազմ անելու համար։ Ինք իրա ծրագիրը իրականացնում է հիմա Նիկոլ Փաշինյանի ձեռքերով, գալ տիրանալ հայկական հողի վրա, հետո հեշտ դիրքերից շարունակել նվաճումը։ Հարցի լուծումը այստեղ է, թե Երևանում։ Հարցի լուծումը Երևանում է, բայց Երևանը կարող է ոտքի բարձրանալ եւ հարցը լուծել միայն այն դեպքում, եթե տեղերում ժողովուրդը իր իրավունքի համար պայքարում է։ Այստեղ էս մարդիկ ոտքի են կաննել, բայց ցավոք սրտի երեք կադրեր ենք տեսնում, մարդիկ համերգ են, հա, հաճույքով համերգ են մասնակցում։ Ընդհանրապես ասած մի նեղվեք դրանից, նույնիսկ պատերազմների ժամանակ մարդիկ էլի շարունակում են ապրել, հարցը դա չի։ Շատ կարևոր է, որ ժողովուրդը այստեղ իր հողի վրա կանգնած է, եւ շատ կարևոր է, որ սրան զուգահեռ Երևանում կազմակերպվի քաղաքական ուժերի, հասարակության տարբեր շերտերի մի համախմբում, որը միջև վերջ տանի այս պայքարը։